14 օրվա կրուզը այսօր վերջացավ։ 15 օր, անցած ուղումներ ես անում ինձ։ Այս 15 օրվա կրուզը մեր այսօր վերջացավ, բայց մենք նավում ենք դեռ, և նավը մերը։ Այսինքն մենք դեռ մնալու ենք մի քանի օր, ասա, որ հետո չուղես։ 12 օր էլ դեռ ունենք, մեկ այլ ուրիշ ուղղությամբ ենք գնալու, նույն նավով։ Նավից դուրս չենք գալու իրականության մեջ, այսինքն ճամպրուկներով ամենջով դուրս չեն գալու։ Մեր ճամպրուկները ամենջը թողնում ենք նավի մեջ մեր սենյակում, իրանք տեղափոխում են այն մի ռումը, որը մյուս կրուզինն է։ Երբեմն մարդիկ վերցնում են նույն ռումը, բայց մերը այս առաջինում Ocean View էր, պատուհանով էր, շատ լավ սենյակ էր, ես շատ գոհ եմ, նույնիսկ կապսոսամ թողնեմ, բայց մյուս կրուզի մեր սենյակը բալկոն է։ Դրա համար ես չեմ կարող հրաժարվել այդ բալկոնից, և հիմա Ocean View սենյակից տեղափոխվելու ենք բալկոն։ Բալկոնի իմ սենյակը ես հետո կնկարեմ։ Ocean View-ի պատուհանով սենյակը լավ նկարել էի, ասեմ պատկերացնում եք, տիպիկ էլի կարնիվալային սենյակ էր, բայց այս բալկոնը հետաքրքիր կլինի ավելի ինձ թվում է, տեսնենք։ Մենք միայն հատուկ պրոպուսկով ձեռքերս թափ տալով նավից կարող ենք դուրս գալ, նավահանգստում ման գալ, գուցե նաև ինչ-որ մի տեղ գնալ, հետո այդ հատուկ պրոպուսկով անցաթղթով մտնենք նավ։ Էլ մեզնից ոչինչ չի պահանջվում։ Եվ կարող ենք բացարձակ դուրս չգանք, նավում մնանք, բոլորը գնան, մենք մնանք, ինչ ուզենք անենք։ Արդեն նավը մենք լավ գիտենք, մեր մոտ խնդիր չկա։ Արդեն դուրս են գալիս, ես ապակվի հետևից եմ իհարկե նկարում են, տեսնում եք այդ անցումային այդ մասով։ Այնտեղ հետևում և տաքսիներ են սպասում, և ավտոբուսներ։ Հիմա նայենք, և թե մենք դուրս գանք, ինչ կարող ենք անել։ Այս մասում է, հետևում է կանգնած, այս տերմինալը մտանք, դուրս եկանք, ստեղ տաքսիներն են, ու ստեղ բաց կա, որ տանում է City Center։ Ես չգիտեմ այդ City Center-ը ուր է, ինչ է, որ City-ում ենք գտնվում։ Մենք հլը որ հրոմում չենք, հրոմի կողքն ենք, չէ՞։ Հրոմի մեջ չենք հլը։ Հրոմի կողքն ենք։ Այո, հրոմի կողքն է, բայց հրոմ քաղաքում չենք։ Կարծեմ հրոմի քաղաքը մի ժամ հեռու է, ժամ ու կես, կողքի։ Հրոմի կողքը գտնվող նավահանգստում ենք, որի անունը, եթե ճիշտ եմ կարդում, Civitavecchia է։ Այն մոտավորապես 1-1.5 ժամ հեռու է գտնվում հրոմից, նայած թրաֆիկի։ Մեզ բերեցին այս քաղաքի City Center-ը ավտոբուսներով, և այս ավտոբուսների կանգառում կային նաև տուրեր։ Պետք է ընտրեինք, թե ինչ տուր վերցնեինք, կարելի էր անհատական տուր վերցնել և կարելի էր նաև խմբակային տուր վերցնել, հավաքվում էին տեղ մարդիկ միասին և մինիվենով տանում էին դեպի հրոմ։ Մենք ընտրեցինք ավելի էժան տարբերակը, մի քանի հոգով մինիվենով որոշեցինք գնալ հրոմ։ Հրոմի ես գիդ չեմ կարող լինել ձեր համար, որովհետև առաջի անգամ եմ լինում, բայց այն ինչ որ հասցրեցի նկարել այդ կարճ ժամանակում, վիդեոյում կդնեմ։ Շատ արագ տուր էր, մի քանի տեղ միայն կանգնեցինք, յուրաքանչյուր տեղում ընդամենը մի 40 րոպեից 1 ժամ ժամանակ տվեց մեզ, վարորդը, բայց վարորդը հոյակապ պրոֆեսիոնալ մարդ էր, իր գործին գիտակ, փարքինգները գիտեր, ոչ մի րոպե չուշացանք, ամեն ինչը շատ լավ հասցրեցինք, ես շատ գոհ եմ։ Ժամանակը այնքան կարճ էր և այնքան արագ ամեն ինչը կատարվեց, որ ես իհարկե չէի հասցնում հասկանալ, թե մենք որ տեսարժան վայրն ենք եկել նայելու, ինչ է իրենից ներկայացնում, այդ հետո, երբ որ ես արդեն եկա տուն, սկսեցի մանրամասն հետաքրքրվել, թե ուր ենք գնացել, ինչ վայրեր ենք այցելել։ Նայ, արդեն երևում է Հռոմը, իր գեղեցկությամբ։ Հիմա ես լավ չեմ հիշում, բայց մոտավորապես 1 ժամ 20 րոպե տևեց, մինչև մենք նավահանգստից հասանք Հռոմ քաղաքը, այս մինիվենով, կախված է թրաֆիկից,
ժամանակը իհարկե։ Սենց ինչ հաջողվում էր մեքենայի միջից փորձում էի նկարել մինչև առաջի կանգարը, որ մեր իջնելու էինք, առաջի կանգարը մեր լինելու էր Կոլիզիումը։ Կոլիզիումը գտնվում էր Հռոմի սրտում։ Քանի դեռ Կոլիզիումը կանգուն է, Հռոմը կանգուն է։ Այսպես է ասել միջնադարյան բրիտանացի վանական Բեդի խոսքերն է։ Եվ իսկապես բոլոր նկարներում Հռոմի ես առաջինը սենց նկատել եմ այս Կոլիզիումի նկարը, շատ երազում էի, որ անպայման տեսնեմ գոնե դրսից, որովհետև ներսից բնականաբար ես չէի հասցնի։ Թեև ասեմ, որ մեր խմբում մարդիկ կային, որոնք տոմս էին առել նախորոք եւ այլ տեղեր մեր հետ չգնացին, պարզապես եկան ստեղ Կոլիզիումը մտան եւ հետ գնալուց մենք իրենց վերցրեցինք եւ գնացինք։ Փաստորեն հասցրեցին միայն Կոլիզիումը գալ։ Կոլիզիում։ Մատեմատիկա նկարենք, ժամանակը էլի կարճ է, էլի հազիվ հասցնում, ինչպես միշտ, բայց գոնեստեղ պետք էր գալ։ Հռոմ։ Կոլիզիումը հսկա ամֆիթատրոն է, օվալաձև կառույց, եւ այստեղ հիմնականում գլադիատորական խաղեր, ինչպես նաեւ տարբեր այլ միջոցառումներ են անցկացրել։ Գլադիատորական մարտերի արգելքից հետո մեծ ամֆիթատրոնը կամաց կորցրեց իր նշանակությունը։ Շենքը դատարկվեց, իսկ դատարկ շենքը արագորեն սկսեցին զբաղեցնել քաղաքի բնակիչները, հիմնելով այստեղ արհեստանոցներ, խանութներ, պահեստներ։ 1349 թվականին տեղի ունեցել երկրաշարժ, որի պատճառով Կոլիզեի մի պատը լրիվ փլուզվել է, ավերվածությունից հետո քաղաքացիները սկսեցին մոնտաժել ավերակները, այստեղից քարեր էին դուրս բերում նոր շենքեր ու եկեղեցիներ կառուցելու համար։ Եվ միայն 18-րդ դարի կեսերին սկսեցին հուշարձանի պահպանման մասին հոգ տանել։ Առաջին մարդը, որ Կոլիզեում վերցրեց իր պաշտպանության տակ, դա Հռոմի պապ Բենեդիկոս 14-րդն էր։ Նա օծեց Կոլիզիումը, կանգնեցրեց խաչը եւ այս հուշարձանը սկսեցին վերականգնել եւ պաշտպանության տակ վերցրեցին։ Լիքը մարդ է։ Շատ սիրուն է գալ։ Ուղղակի արևը սխալ է նկարում։ Վիդեո նկար։ Նկար։ Հրաշք տեղը բերեց մեզ, 10 րոպե ժամանակ ունենք սյունը։ Կաթոլիկների չորսն է, Սանտա Մարիա։ Կանգնեցինք, ստեղ նկարվեցինք։ Բայց մեկ աշխող կանգնում, տես ինչ պատահելն եմ ապակուտակից։ Հիմա մի քիչ այն սյունը նկարենք, ինչ-որ Պանտեոն է այս տեղանքի անունը, մեր վարորդը սենց բերեց, մենք նախորոք չենք պլանավորել ուր ենք գալիս, դրա համար ես չեմ կարող տեղերի մասին ասեմ, նույնիսկ կանոնները հստակ չգիտեմ ինչ է ինչի, բայց ասենց ինչ բերում է, ինչ տեսնում ենք, նկարում ենք։ Սալահատակ է, ամբողջ կետինը, ասեց, որ դիմացն է, կես ժամ ժամանակ ունենք, դեր պատկերացրեք ինչքան արագ է ամեն ինչը։ Սա եգիպտական օբելիսկն է, օբելիսկ է կոչվում այս հուշարձանը, ես հետո կարդացի այս օբելիսկների մասին, սրանք քարե կառույցներ են, հիմքից բարձրացող ուղղանկյուն սյունով, որ գագաթին բուրգի ձև ունեն,
Հայերենով երևի կասեին քարե կոթողներ, կոնկրետ ձև ունեցող, որոնք հիմնականում կրոնական իմաստ են ունեցել եւ արևի պաշտամունքի համար են եղել։ Այս եգիպտական օբելիսկը գտնվում է Հռոմի Պանթեոնի դիմաց։ Հռոմում ավելի շատ այսպիսի օբելիսկներ կան, քան աշխարհի որևէ այլ երկրում, այդ թվում նաև Եգիպտոսում։ Օբելիսկները բերվել են, որպեսզի ցուցադրեն կայսրության եւ նրա կառավարիչների հզորությունն ու ազդեցությունը։ Օգոստոս կայսրը առաջինն էր, որ հսկայական հուշարձանը բերեց Հռոմ Անտոնիոսի եւ Կլեոպատրայի նկատմամբ տարած հաղթանակից հետո։ Էսա Պանթեոնը։ Դիմացը նկարվենք, արինդեղից թղել ես հրապարակի նման շատրվաններն են, ռեստորաններ, կաֆեներ։ Okay։ Մի վայրկյան հələ ես ապսոս արևը Հռոմի Պանթեոնն է, տաճարը նվիրված է բոլոր հռոմեական աստվածներին։ Պանթեոնը ծառայում է որպես մի շարք ականավոր գործիչների, այդ թվում նաև հայտնի նկարիչ Ռաֆայելի վերջին հանգստավայրը, որը թաղված է շենքի ներսում գտնվող դամբարանում։ Այս Պանթեոնի մասին կարելի է շատ հետաքրքիր ինֆորմացիաներ գտնել, իր գմբեթի մասին, իր ներքին կառուցվածքի մասին։ Մենք չկարողացանք բնականաբար մտնել ժամանակի սղության պատճառով։ Այստեղ պետք է գալ մի քանի օրով, գոնե մի շաբաթով, որպեսզի կարողանաս լիարժեք հաճույք ստանալ։ Հռոմյան մեր մեկ օրը, կեսօր իրականում կեսօր ենք մենք ստեղ մնալ։ Տոմսովա, ես պետք է ժամանակ ունենաս, կգանք մի շաբաթով, որ անեմ տեսնեմ ես ինչ ա իրենից ներկայացնել։ 5 եվրո եղած է ինչ ա, ուղղակի ժամանակի խնդիր ա, որ մենք ժամանակ չունենք, էդ ա հարցը։ Հիմա ես գնամ ուսումնասիրեմ, թե ինչ ա։ Այս փոքր փողոցներ ա։ Շարունակվում ա մեկը մյուսը։ Գարասես։ Նկարեցի, բայց էլի կնկարեմ։ Չգիտեմ ինչ ա։ Ամենտեղ մի հետաքրքիր բան կա, ասված գիտի արդեն։ Պետք է երկար ուսումնասիրես։ Կամ գոնե մի շաբաթով գաս հասկանաս ուր ես գնում։ Սիրուն քաղաք ա։ 3 միլիոն ասեց, հա, այս քաղաքը։ Բայց հասկանում ես, այս եվրոպական բոլոր քաղաքները խտացված են։ Մենակ Կիսիում սենց խտացված փողոցներ չես։ Սենց բաց ա ամեն ինչ։ Դուրը նայի։ Են կողմերը նայենք։ Նոտներն եմ նկարում։ Հետաքրքիր լուսկեկը 59 վերևը։ Դիմացն է Պանթեոն։ Պանթեոնի դիմացն է կարվան կարծեմ։ Պանթեոնի առանձնահատկություններից մեկը նա է, որ պատուհաններ չունի։ Տանիքի կենտրոնում միայն բացված կա, որից լույսը լցվում է, թափանցում է դեպի կառույցը։ Եվ Պանթեոնի գմբեթի մասին շատ հետաքրքիր տեղեկություններ կարող եք գտնել ինտերնետում։ Մենք հիմա հետևում ենք գտնվում Պանթեոնի գմբեթը նրա ամենանշանակալի առանձնահատուկ մասն է։ Այն աշխարհի ամենամեծ չհենվող բետոնե գմբեթն է համարվում։ Պանթեոնի պատերի տակ ենք, այսպես ասած։ Հետևի մասն ենք։ Եվս մի օբելիսկ, քարե կոթող փղի վրա, Հռոմը ավելի շատ օբելիսկներ ունի, քան աշխարհի որևէ այլ երկիր, այդ թվում նաև Եգիպտոսը։ Ասում են, որ հռոմեական տիրապետության ներքո Եգիպտոսից Հռոմ է տեղափոխվել մոտ 48 օբելիսկներ,
Մինչև այսօր գտել են մոտավորապես 13 օբելիսկներ, մնացածների տեղը անհայտ է։ Այս օբելիսկը գտել են Սանտա Մարիա դելա Միներվա եկեղեցու մոտ, Պանթեոնի հետևում է գտնվում, օբելիսկի բարձրությունը 5 մետր է, պատրաստված է եգիպտական կարմիր գրանիտից, հայտնաբերվել է 1665 թվականին եկեղեցու մոտ պեղումների ժամանակ։ Այդտեղ բավականին հետաքրքիր պատմություն կա, թե ինչպես են որոշել այս օբելիսկը տեղադրել այս փղի վրա, այնպես որ եթե հետաքրքրում է, կարող եք էլի գտնել կարդալ մանրամասն։ Հիմա մենք գնում ենք Հռոմի հետաքրքիր տեսարժան վայրերից մեկը, որը կոչվում է Իսպանական աստիճաններ, կառուցվել է մոտավորապես 1723-25 թվականների միջև, հիմնականում նրա համար, որ փողոցը կապի վերևում գտնվող ֆրանսիական եկեղեցու հետ։ Իսպանական աստիճաններ այսպես է կոչվել, քանի որ ներքևում եղել է իսպանական հրապարակը եւ այս մոտակայքում եղել է իսպանական դեսպանատուն։ 135 աստիճաններ են, որ բավականին դժվար է բարձրանալը, հոգնում են, բայց մարդիկ սիրում են ստեղ գալ, ժամանակ անցկացնել, եւ ներքևում հետաքրքիր շատրվան կա, այդ շատրվանի մասին առանձին կպատմեմ։ Իսկ շրջակատարածքը առավել հայտնի է որպես դիզայներական խանութների կենտրոն, հսկայական շոփինգ սենթր է, բայց լավ խանութների, թանկ խանութների։ Դրա համար մեր իտալացի վարորդը մեզ անպայման ուզում էր այս խանութները ուղղորդել։ Նա ընկել է։ Շոփինգի տեղը ասել, բայց մենք քան որ շոփինգ չենք ուզում անել։ Իմիջիալը իրանք չուզեցան շոփինգ մապինգ։ Մենք չենք եկել շոփինգի համար։ Շոփինգի համար բոլորը գալիս են Ամերիկա։ Չորովնա տուրիստիկ տեղ ինձ թվում է։ Ուր գնաց որ պատի տակ որ փողոցը նայես, սա տուրիստիկ է, որովհետև ամբողջը պատմություն է։ Դեպան լիքը մարդ կա, զգույշ չկորցնենք մեկս մյուսին։ Հենց այս աստիճանների կողքին, որ դիմացից նայում եք աստիճաններին աջ կողմում, բանաստեղծ Ջոն Քիթսոնի թանգարանն է, տունն է, այստեղ նա ապրել էր կյանքի վերջին տարիներին, երբ որ տուբերկուլոզով հիվանդ է եղել, տեղափոխվել է Հռոմ, այստեղ է ապրել, 25 տարեկանում մահացել է, եւ այստեղ կարելի է գտնել նրա ընկերների Լորդ Բայրոնի, Օսկար Ուայլդի եւ մնացած հայտնի գրողների ստեղծագործությունները եւ նկարները։ Ես Ես չգիտեի, թե չէ հաստատ կմտնեի, հետաքրքիր կլիներ։ Հիմա դուք տեսնում եք այդ իսպանական աստիճանները, հետաքրքիր նկարները ինտերնետից են վերցրել որոշ նկարներ եւ ներքևում կար գեղեցիկ շատրվան, այդ շատրվանի պատմությունը ավանդազրույցը հետեւյալն է, որ 1598 թվականին Տիբեր գետը այնքան ուժեղ վարարել է Հռոմում, որ մի փոքրիկ նավակ տարել է հրապարակ եւ մնացել է այնտեղ։ Ամբողջ Հռոմը ջրի տակ է անցել, միայն այդ մի փոքրիկ նավակը եկել հասել է այս հրապարակում ու այստեղ կանգնել մնացել է։ Երբ ջրերը նահանջել են, այս Հռոմի պապերից մեկը այնքան է տպավորվել այս իրադարձությունից, որ պատվիրել է շատրվան կառուցել այն հիշատակելու համար։ Ամբողջ հսկայական հրապարակ է։ Անունը կգտնեմ ես ինտերնետում ես գտնեմ։ Իսպանական ասել, սպանիշ էր ասում։ Վերևը կարելի է հեննել։ Ովքերն են ամբողջը շոփինգի տեղերը։ Լոքան խաղա է ման։ It's good. Thank you. Have a good day. You too. It's your aslında. Նայ սիրուն տեղ եմ բերել քեզ։
Հակի արևան արիչ կորենք ստեղ հավոր վիճակը։ Հակած այ մոտ ամեն ինչ։ Հռոմի ամենահայտնի շատրվաններից մեկն է եւ չնայած այն հանգամանքին, որ սա Հռոմի ամենահիասքանչ շատրվանն է, դա գտնելը բավականին դժվար էր եւ այն թաքնված է քաղաքի պատմական կենտրոնի փողոցների եւ նրբածքների ցանցում։ Մենք պատահական քայլեցինք ու այս շատրվանը մեր դիմաց դուրս եկավ։ Ասում են, որ եթե դուք եղել եք Հռոմում եւ չեք տեսել Տրևի շատրվանը, ապա չեք տեսել Հռոմը։ Շատրվանի բարձրությունը 26 մետր է, լայնությունը 49 մետր։ Աշխատանքները սկսել են 1732 թվականին եւ շատրվանը ավարտվել է 30 տարվա մեջ։ Շատրվանի անունը Տրևի է, քանի որ այն գտնվում է 3 ճանապարհների վրա, այդ 3 ճանապարհների խաչմերուկում է եւ դրա համար շատրվանի անունը հենց այդպես էլ դրվել է Ֆոնտանա դի Տրևի։ Ջրային աստվածներից մեկն է, որի երկու կողքում հսկայական ձիեր են, վերևի խորշերում էլ ուրիշ արձաններ են, մեկը խորհրդանշում է առատությունը, մյուսը առողջությունը, հետաքրքիր այլաբանական կերպարներ կան այս արձանի վրա, որի մասին կարելի է կարդալ ինտերնետում։ Շատ զբոսաշրջիկներ մետաղադրամներ են նետում Տրևի շատրվանի մեջ, սակայն ոչ բոլորը գիտեն, թե ինչի համար է սա սկիզբառը, սա անում են, որպեսզի աստվածները հանգստանան եւ փոթորիկներ քիչ չլինեն։ Մարդիկ իհարկե նետում են նրա համար, որպեսզի իրենց երազանքները կատարվի, այդպիսի սնահավատություն կա շատերի մոտ։ Հետևում է։ Ֆիզիկական նկարվում է։ Կարող է հատուկ թույլտվություն ունեն։ Mírame aquí, Salva. Aquí a tu derecha. Actually, ներքևից է կարանք նայենք, ավելի Aquí donde están los caballos. հետաքրքիր է։ Aquí. Տեղերը որտեղ չի կարելի նկարել։ Ես չեմ շատ սիրում մտնել։ Okay, տեսակ։ Այս մի հատ շատ գեղեցիկ եկեղեցի էր, Սանտա Մարիա in Aracoeli 14-րդ դարի եկեղեցի էր, բարձր աստիճանների վրա, Հռոմի բազմաթիվ եկեղեցիներից մեկը, որը նվիրված էր Սուրբ Մարիամին։ Այստեղ գալիս են հիմնականում են մարդիկ, ովքեր ուզում են երեխա ունենալ ու չեն ունենում, այդ աստիճաններով ոտքով պետք է բարձրանալ որոշակի նպատակների համար, հիվանդությունից բուժվելու համար, անկողնային հիվանդների համար են գալիս, ծնկաչոք աղոթում են, որպեսզի բուժվեն, 124 աստիճաններ են ու բավականին դժվար էր բարձրանալը։ Եկեղեցին ունեցել է շատ հետաքրքիր սրբապատկեր, որին մարդիկ հավատացել են եւ գնացել են աղոթել են այդ սրբապատկերին ամեն մեկը իր նպատակի համար, բայց 1994 թվականին այդ սրբապատկերը ինչ որ գողացել են։ Ինչ կան կարդացի այդ սրբապատկերի կրկնօրինակով կա այդպիսի նկարելի եկեղեցում, բայց ես եկեղեցու մեջ չեմ մտել, հիմա չեմ կարողանում հաստատ ասել, կարծեմ դրսից միայն նկարեցինք, եթե չեմ սխալվում ներսը չէր կարելի նկարել եւ մենք ժամանակ չունեինք, դրա համար չմտանք։ Եկեղեցու վերևի դիրքից այսպիսի հետաքրքիր պատկեր էր բացվում ամբողջ քաղաքը ափիտ մեջ։ Ժամին նայում ես։
եկեղեցու ներքևում հենց հրապարակ էր։ Հրապարակի անունը կարծեմ Վիկտոր Էմանուել երկրորդի անունով է եւ որտեղ եւ կանգնեցրած է իր հուշարձանը ձիու վրա։ Հրապարակի երկու ծայրերում շատրվաններ կային, շատրվանները իր դիմացը հետաքրքիր էլի հուշարձաններով։ Շատ հետաքրքիր տեղ էր, կարելի էր մնալ ուսումնասիրել, բայց արդեն ժամ էինք պայմանավորվել եւ բոլորս պիտի հավաքվեինք այստեղ, որպեսզի գնայինք Վատիկան։ Մեր հաջորդ կանգառը Վատիկանն էր լինելու, Հռոմի Պապի նստավայրը, եւ հետո պետք է հասցնեինք, որ գնայինք նավահանգիստ, որովհետեւ նավը ժամը 5-ին շարժվելու էր։ Իջանք ստեղ, հենց ստեղ այ մեզ պետքա կանգնի, սպասի։ Ինչ է դա։ Ինչ Վատիկանն է։ Ճանապարհն է։ So I told my sister if she wants, we can climb to the Basilica Dome today, but look like they're excited to stay there with shopping. They probably got in the cab. Վատիկան բերեց մեզ, վերջի մեր կանգառը Վատիկանում է։ Էս է Վատիկանը, ինչ կան հնարավոր է։ Հրապարակն է, հա։ Տղասամներ կա։ Հիմա գնանք նայենք, էլի մենք էլ չենք եղել, առաջի անգամ ենք։ Անտեղյա քրեշտակները, այսպես է անվանվում այս մոնումենտալ քանդակը, պատկերում է տարբեր մշակութային եւ ռասայական ծագում ունեցող եւ տարբեր պատմական ժամանակաշրջանից միգրանտների եւ փախստականների մի խումբ։ Քանդակի մեջ կան նացիստական Գերմանիայից փախչող հրեաներ, հնդկացիներ, հնդիկներ, տարբեր ազգության եւ տարբեր ռասայական խմբի պատկանող մարդիկ։ Այս բոլոր մարդիկ միասին գրկախառնված են լաստի վրա եւ նրանց միջից դուրս է գալիս հրեշտակների թևերը, ակնարկելով նրանց մեջ ինչ-որ սրբազան բանի ներկայություն։ Սա մեր արտանների խումբի անունը ինչ է։ Չգրված են, պետք է բան անենք, ինտերնետով նայենք։ Մենք հրապարակ է, շատ մեծ հրապարակ է։ Բավականին շատ մարդ կա, բայց տարածքը մեծ է։ Թեք խեղդված է, հայ։ Հռոմի Պապի նստավայրն է։ Այդտեղ երևի որոշակի արարողություններ են լինում, աթոռները դրած են, Պապան տեղից դուրս է գալիս, դիմավորում է բոլորին։ Հենց Հռոմի Պապի նստավայրի դիմացն ենք մենք։ Այդտեղ արարողություններ է լինում, տեսնում եք աթոռները դրած է։ Այսա։ Հարցրեցինք ես։ Մարդկանց ասեցին, որ թիկետով չի, տոմսով չի։ Այդտեսենք երկար ճանապարհ է։ Մենք ընդամենը, մենք ինչքան ունենք, քանի րոպե ունենք, մի ժամ, կարող է հասցնենք։ Եթե արագացնես կհասցնենք։ Լավ, գոնե մոտենանք, տեսնենք ինչ կա։ Հրապարակում գոնե մանկանք։ Որտեղ Պապը կարող է մեզ տեղ տեսնի։ Սկոպկերնակ սկրինները գան, Մեջը ինչ կա։ Մեջը ինչ կա։ Մեջը։ Եկեղեցի է։ Բայց որտեղից են մարդիկ մտնում։ Այո։
Որտեղից են մտնում մարդիկ։ Ստեղել է բաները։ Ցույց տվել, չէ։ Հոփը կտեց։ Այս վերևներն են այ արձաններ են։ Այս շենքի վերևները։ Ամենտեղ այս արձաններն են։ Բայց ես չեմ տեսնում մարդիկ որտեղից են մտնում։ Եվս մեկ հուշարձան օբելիսկ հրապարակի կենտրոնում կոթող, որը Եգիպտոսից հռով է բերվել Կալիգուլայի կողմից մեր թվարկության 37 թվականին։ Այս օբելիսկին անվանում են հիմնականում Վատիկանի օբելիսկ, իսկ երբեմն Կալիգուլայի օբելիսկ։ Հռոմում միակ հին եգիպտական օբելիսկն է, որը կանգուն է մնացել հռոմեական ժամանակներից ի վեր։ Ըստ լեգենդի, այդ վերևի գնդի մասում եղել է Հուլիոս Կեսարի մոխիրը, հետագայում բացվել են, տեսել են, որ չէ, դատարկ է եղել այդ գունդը։ Տարբեր լեգենդներ շրջանառվում այս մասին, թե գնդի մեջ իրականում ինչ ա եղել եւ ինչ կա հիմա։ Կարող է այնքան գիրեքը լինի հասնել։ Այս էլ մեր շրջագայությունը Վատիկանում, եթե ժամանակ ունենանք, կարելի էր մտնել թանգարան, ասում էին, որ անվճար էր թանգարանը մտնելը, բայց բավականին մարդկանց հոսք կար, հերթ կար։ Ես չէի հասցնի այսօր գնալ, մեզ խումբ էր սպասում, մենք դեռ պետք է գնայինք դեպի նավ, բայց ընդհանուր պատկերացում կազմենք նույնիսկ Վատիկանի մասին։ Մեկ օր Հռոմում։ Ինչ հասցրեցինք, այն նայեցինք, արդեն մեր գնալու ժամանակն է։ Ըստ երևույթին էլ կանգար չենք ունենա կամ կարծեմ միտեղ էլ պետքա կանգնենք, տեսնենք դեռ։ Կանգնեցեք, որ պանորամա կա շատ լավ նայեն։ Քաղաքի տեսարանն է։ Այստեղ կանգնանք հիմնականում այս հյուրի համար։ Շատ պարզ չի երևում, բայց ոչ ինչ, նորմալ։ Տեսնում եք, որ մոտիկացնում ենք երևում է, հետո նկարը կդնեմ։ Մեկ էլ այս հետևներումս կա մի հատ ֆոնտան։ Սիրուն։ Վրան գրված է։ Մեր տաքսին արդեն սպասում է մեզ, այն սևը, մինիբասը։ Մի փոքր կանգար ևս ունեցանք, վերևից շատ հետաքրքիր տեսարաններ քաղաքի նայելու համար եւ նաեւ հետաքրքիր այստեղ շատրվան ջրամբար կար։ Գեղեցիկ շատրվան էր, շատրվանի անունը բառացիորեն նշանակում է Պավլոսյան ջրի շատրվան, որը իր ստեղծողի Պողոս 5-րդ պապի մասին է խոսում։ Շատրվան ամբողջությամբ պատրաստված էր սպիտակ մարմարից եւ գրանիտից, ուներ 3 մեծ կամար եւ 2 խորշ, այդտեղ 5 հատ է երևում, բայց այն 2-ը խորշ է։ Այն կառուցվել է ժամանակին մոտակա բնակիչներին մաքուր ջուր մատակարարելու համար։ Այս նկարներում էլ դուք տեսնում եք այն գեղեցիկ տեսարանը, որ վերևից բացվում էր դեպի քաղաքը։ Տեսեք ինչ գեղեցիկ վյու է, տեսք է։ Դրա համար էլ հենց մեր վարորդը կանգնեց, որպեսզի մենք վերջին անգամ հիանայինք Հռոմով ու գնայինք դեպի Հռոմի նավահանգիստը, որտեղից մեր նավը մեզ սպասում էր, ու մենք ուղևորվեինք նոր կրուիզի, նոր 15 օրյա մի այլ կրուիզ էր մեզ սպասում, նույն նավի մեջ էինք պես լինելու, ուղղակի այլ ուղղությամբ էինք գնալու, նոր քաղաքներ էինք գնալու, այդ նոր վիդեոները կլինեն հաջորդ տեսաֆիլմերում։